Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից ղդիկ շոունա, այսօրվա թեման խառը լեկտի անեկդոտներ, մի խոսքով, գնացինք առաջ. Ա, բենո, նայ, օրինակ աղջկա բդերի հետ խաղալուն ասում են բդել, չէ? Ա, բա աղջկա ծծերի հետ խաղալուն ինչ են ասում? Արնաց փյուրքայ, ոչում գալիս է Երևան, դեռ փուցա վեկալում, որ տանի ծծսնի էլի։ Տանում է հյուրանոցը վեկալումը, համարը վեկալումը, այս ագարկեն մեկ է գալիս։ Ոչում սկսում է սրակալիրը բացում, սկսում է ծծել, բան, մեկ էլ ժողում է, որ էս փյուրքայ, ասում է լավ մի քիչ լացեմ, կարող անձի լավն է, էլի փող մոխտա, բան։ Ասում է գիտեք, ասում է ես ինձ չի, ես գործը ստիպված եմ անում, ասում է հերս մերս մահացան, մարդը սնզի տենց անտեր թողեց, երկու հատ երեխա ունեմ, չգիտեմ ես Յանեյան, մեկ էլ ես փյուրքա է ֆռում, ասում է դիգին, ադիգա միգրաֆոն չէ ձձեք։ Երկու ընկեր քայլում են փողոցով, մեկ էլ ես ընկերը ֆռումը հետև կապտած ֆռումը ընկերոջն ասում է քաշվամ, ասում է խի, ասում է տնիկս ու քաձս իրար հետ գալիս են, ես ընկերը ֆռում նայում ես ինձ, արա հորս սրև ես էլ եմ նույն քաքի մեջ։ Մեկը գալիս է բիստրո, ասում է տենց արագին չկա ուտելու, ասում է հոտդոգ կա, ասում է հոտդոգն ինչ, ասում է դե թարգմանաբար նշանակում է տաք շուն, ասում է լավ ինչ որ այ, ասում է մի հատ բրդուճ սարքեք ուտեմ էլի։ Այս բրդուճը սարքում է, ոբշում սասասկին դնում է կետչուկ մայոնեզը պզստում է վրեն, բա տալիս էս մարդու ձեռը, ասում է լկայնի տենը մեջին ինչ այլ ինչ կտորը անգետ շնի ծնձի, բա բացում է տենում է մեկս ինձ սան, արա հորը սարել հենց էս քոլ քաշարած ժաշտված շանկալ իրը պտի ինձի ինգներ։ Ես հերը տղուն կանչում ասում է տղա ջան, ես արդեն մեծ եմ, դու ջայլ ես, պտի գաս, որ արդեն ես ստանոկներն ա, զավոդն ա, բանը աշխատասն ես էլի, ասում է շատ հեշտ ա, ասում է հլասա պապ ջան, ասա ինչ պտի անեմ, ասում է նայ, ոչ խարստեից գցում ես, ընդեից կալբասը դուս ա գալի, ոչ խարստեից գցում ես, ընդեից կալբասը դուս ա գալի, հասկացար, այդքանն ա, ասում է հա պապ ջան, ջոգիմ, ասում է բայց ավելի լավ բան կարամ առաջարկեմ, ասում է ինչ առաջարկես տղա ջան, ասում է նայ, ոչ խարը օրինակ թանգը իսկ կալբասը էժան, չէ, ասում է հա, ասում է բաչի էլի, որ ասենք կալբասը ստեյս գցենք, ընդեից ոչ խարը դուս գա, ասում է օրաշ լակոտ, մի անգամ կալբասը սմորըց ստանոկը մծրին, որ քո նման ոչ խար է լավ։ Արա մարշուտքի մեջ մեկը նստած ալում, գրիպ ալում էլի, հաֆսփսումը, հաֆսփսցնումը, հա քթերը վերա քաշում, բան էս յանը, սկողի բիձը ներվայնացած հա նայում ամը ֆսփսոցին սրան, մեկը թաշկինակը ջեբից հանում ամնա ջիգյալով խնչում է այս բիձեն, ասում այ մալադեց, թե չի հաֆսփս, ֆսփս։ Երկու ընկեր եթում են, ոբշեն պուտանկա վեգալ են տանենք ունեն, սմենելի մտ գները տենանք ինչ այլ է, որա երկու թույն պուց են էլում, ոպշում, որա այդ թում մոտիկանում են է թանգա բազարն են, ոպշում, սրանք է գին են կրակում միատ, որա ոպշում, չէ գիտեն ինչ անեն, որ լոնկա չեն գնեն, բան չաս են էլի փող չկա մոտները սեսյանեան, ասում են էլ ավլավ, ասում է բա չեք տանում քունեք, ասում է չէ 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 ցավը տանում, քունողը վաղն ա գալու։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։